ընթացքում որպես այս արհավիրքի միջով անցած ծնողներ, ինչպես եք վերաբերվում, արժանի էր այդ մրցանակին։ Ոչ մի գիտեմ։ Ներեք, այդ հարցերը չմանրամասնենք, զուտ խոսենք հումանիտար հարցերից մեզ վերաբերող, Արտաշի ինման հարցը դա լինի, դա լինի անհայտ կորածների հարցը, դա լինի գերինների հարցը։ Մենք այսօր հավաքվել ենք զուտ դրա համար։ Այդ հարցի լուծումը չէր մտնում խաղաղության օրակարգի մեջ։ Այդ հարցի լուծումը մտնում ախա, եթե խաղաղության օրակարգ ստորագրել են, իրենք պարտավոր են հումանիտար հարցերը լուծել։ Ուրիշ ասելու էլ Դուք քայլեր նկատում եք, որ անում է պետությունը։ Քայլեր, ճիշտն ասած, մենք տատիկին Ռուզաննայի հետ, համահայկական ճակատի անդամ տիկին Ռուզաննայի հետ տարբեր տեղ նամակներ են գրել, այլ այժմ 2023 թվականի սեպտեմբերի 30-ից մինչև առ այսօր ոչ մի քայլ չեք տեսնում։ Հարցերը լուծված չեն առայժմ։ Ընդամենը 4 գերի են վերադարձել։ Այդ առանձին բան չունենք ասելու։ Հույս պահենք, որ ԱՄՆ-ի փոխնախագահ Ջեյմ Վենսը իր հաջողակ գործունեության փորձով կոնկրետ քայլեր կձեռնարկի մեր այս հումանիտար հարցերի լուծման համար։ Մեծ ակնկալիքներ ունենք փոխնախագահ Ջեյմ Վենսից և ԱՄՆ-ի նախագահ Թրամփից, որ մեր այս հումանիտար հարցերը կնայեն, կփորձեն, կոնկրետ քայլեր կձեռնարկեն այդ հումանիտար հարցերի համար։